Հնչեցին երկու երկրների պետական նորդներքերը և հիմա թիմերը ողջում են մինյանց, քիչ հետո կսկսվի հանդիպումը, եվս մեկ անգամ հիշեցնեմ, առաջին հանդիպումը Հայաստանի երիտասարդական հավաքականի համար ընտրական այս մրցաշարում։ Հիմա արդեն կարող եմ ծանոթացնել ձեզ մրցող թիմերի կազմերին, մինչև այդ ասեմ, որ Vivaro Bookmaker-ական ընկերությունը այսօրվա մրցող թիմերի հնարավորությունները գրեթե հավասար է գնահատել 2.65 հարյուրթական Հայաստանի հավաքականի